Մենք այսօր խոսելու ենք ջերի մկրտության թեմայի շուրջ։ Ես մտածում եմ, որ մենք շատեր ասել, որ մկրտվել ենք, կարիք ունենք նորից վերահիշենք, թե ինչ է իրենից ներկայացնում ջերի մկրտությունը։ Ես այսօր ավա խոսքը վերնագրել եմ Հավատքի Քայլ, Act of Faith։ Եվ որպես բնաբան կարդալու եմ Հոգաս ավետարան, Հոգաս ավետարան 9-րդ գլուխ 23 եւ 24 խոսքերն էին։ Այն ժամանակ նա ասաց բոլորին, ուզում եմ սա հատուկ ուշադրություն դարձնենք։ Նա ասաց բոլորին. ոչ թե իր աշակերտներին միայն, ոչ թե ինչ-որ մի խումբ ժողովրդի հապանա ասած բոլորին եթե մեկը փափագում է գա իմ հետևից թող ուրանա իր անձը վերցնի իր խաչը օրական եւ հետեւի ինձ նաով փափագում է բրկի իր անձը նա կկործնի բայց ով որ կործնի իր անձը հանուն ինձ նա կգտնի խոնարենք մեր գլուխները աղոթելու համար Երկնավոր հայր Փարք լինի քեզ։ Մեծարանք լինի քեզ։ Պատիվ լինի քեզ։ Մեր Տեր Աստված, մենք այստեղ ենք, որպիսի դումես ուսուցանես։ Մենք այստեղ ենք, որպիսի ոցունդ մեզ սովորեցնի։ Ինչպես որ ասել ես, ոցունը Ձեր մեջ է Եվ նոց էս կսովորեցնի։ Մենք տեղ ենք տալի քո օծությանը։ Մենք հրաժարվում ենք անձի ուսուսումից, մենք հրաժարվում ենք շնչի ուսուսումից։ Մենք չենք ուզում ոչինչ շնչավոր եւ ոչինչ մարմնավոր։ Հապա ուզում ենք ամեն ամ բան լինի ուսուսանված քո հոգուց, քո հոգով։ Եվ գալիս ենք ու վերում ենք մեր մտքերը քո արյան տակ։ צאתיກיר mer mtkerə kuarian tak եւ բժշկիր մեզ Հիսուսի անունով։ Ամեն։ Այս համար իմ ամենասիրած համարն է։ Նա այդ, այդ ասած բոլորին դա չէր վերաբերվում միայն աշակերտերին, դա վերաբերում էր բոլորին։ Եվ մեծ գախնիկ ու բարգավաճում եւ հաջողություն կա նրանց համար ովքեր հետեւում են այս խոսքերին։ Եթե մեկը ուզում է գա իմ հետևից, ով որ ուզում է գնա Հիսուսի հետևից։ Հիսուսի հետևից գնալու գինն է։ Կասեք փրկությունը ծրի է, փրկությունը ծրի է, ոչ այն չէ։ Այժան չէ։ Այսինքն զրի փրկությունը չի տրվի ամբույտներին։ Զրի փրկությունը, բայց չի տրվի նրանց, ովքեր այդ փրկության համար սիրտ չունեն։ Չի տրվի նրանց, ովքեր Տիրոջ համար սիրտ չունեն։ Ինչ էր ասում Սաղմոսերքում։ Իմ անձը մարում եւ փափագում է քո սրահներին, ո՛վ Աստված։ Այսպիսի սիրտ ունեցողները գնան այնտեղ ամեն ողջ չի գնա նրանք ովքեր չեն узում չունեն այդ սիրտը չեն գնա եւ որպե՞ս ղարանտի որպե՞ս ապահովություն մեզ համար որ մեր փրկությունը ապահովագրված է կարեւոր է այս խայլը ուրանալ անձը ամեն օր վերցնել խաչը ամեն օր եւ գնալ տiroch հետեւից սա ջերի մկրտության սկիզբն է խաչ կրել մարմնի մեջ խաչ կրել ոչ թե պարանոցի վրա այլ մարմնի մեջ խաչ խաչը ինչ խորուրդ է մահվան խորուրդ այսինքն եթե Հենց այնպես ինչպես որ կա բացատրությունը, ասենք, ամեն ոգ, որ ուզում է գնալ Հիսուսի հետևից, պիտի ուրանա իր անձը ու մահ կրի իր մարմնի մեջ։ Խաչ կրի նշանակում է մահ կրի իր մարմնի մեջ։ Մկրտությունների վարթապետությունը միայն ջրի մկրտությունը չէ։ Եթե ինձ եմ ասիմ բացեք Եբրայցիներ գլուխ 6 առաջի երկու խոսքերը Hebrews 6 verse 2 first two verses առաջի երկու խոսքերը դրա ոմար եկեք քրիստոսի vraie-ով էլեմենտար princip-ների մասին խոսելը ողնելով գանք դեպի կատարյալին առանց նորից հիմք ձգելով մերած գործերից ապաշխարելու կամ առ Աստված հավատք ունենալու հապագանք մկրտությունների վարթապետությանը չի ասում մի մկրտություն ասում է մկրտությունների վարթապետություն ուրեմն կա սուրբ գրքում մկրտությունների վարթապետություն doctrine of baptisms Դրանք վարթապետություն են։ Իսկ ամեն վարթապետություն հավատքի մարտը պիտի իմանա։ Մկրտությունների վարթապետության մասին խոսելուց առաջ ծիրոջ խոսքը մեզ հորդորում է, որ մենք այն մեր նախնական երեխայական բնավորության գծերը թողնենք, մոռանանք մորանան կեն նախնական principները որ պիտի ամեն օր մեղկ գործեմ, շղճամ, մեղկ գործեմ, շղճամ, մեղկ գործեմ, շղճամ դա լինում է հավատքի առաջի տարիներում դա լինում է նորա հաված ժամանակ դա չի լինում այլեւս 5 տարի հետո, 10 տարի հետո 20 տարի հետո կամ ավել Դրանք պիտի մեր կյանքից մաքրվեն։ Մեղքը պիտի ճիշխի մեր վրա։ Նախ ես ասեմ մի բան։ Մկրտություն ինքը լատիներենից վերծված բառը, որ նշանակում է բա պտայզո, բա պտայզո նշանակում է մտնել մեջ հաղորդ լինել հետը, մտնել մեջը ծուլվել, ականալ ամբողջանալ մաքրտվել բարի ի մասն է ի մերջ մտնել մեջ ամբողջանալ դրա հետ հիսուսը մաքրտված էր ողորմեջ դրա համար ինքը ասում էր իինչպես որ ես ողորմեջ եմ դա մաքրտություն էր իինչպես որ ես ողորմեջ եմ Այդտեղս ուզում եմ, որ դուք իմ մեջ մեկ լինեք։ Ամեն։ Հիմա։ Ես մկրտությունների մասին չեմ խոսելու, բայց ուզում եմ հիշատակեմ, քանի տեսակ մկրտություններ կա, ինչքան որ ես եմ հասկացել։ Մատթեոս Ավետարան 3-րդ գլուխ 11-ը խոսքում։ Հովանես Մկրտիч այսպես ասաց. Matthew 3:11։ Ես իրապես մկրտում եմ ձեզ ջրով։ Մեղքերի թողության համար մկրտություն 1 մեղքերի թողության համար մկրտություն 엘իջրով Բայց ինձանից հետո գալիս է մեկը, որի կոշիկի կապերը ես արժան չեմ որ արྩակեմ։ Ինքը կմկրտի ձեզ Սուրբ Հոգով եւ գրակով։ Դարձավ 3 մկրտություն։ Սուրբ Հոգով մկրտություն։ Սուրբ Հոգով մկրտության մասին շատերի գաղափարը սխալ է Մարտը կարող է խոսի լեզուներ, լեզուները գերագույն ապարքև է, կարևոր ապարքև է եւ լավ է որ ամեն մարդ փափագի խոսի հոգու լեզուներով Որտեւ հոգու լեզուներով խոսելու ժամանակ ես ճինում եմ իմ անձը հոգու լեզուներով խոսելու ժամանակ ես խոսում եմ աստուհի հետ ինչպես որ բացատրում է առաջի կորնթացիս 14-րդ գլխում բայց մարդը կարող է խոսի լեզուներ բայց չլինի մկրտված սուրբոքով confusional neck որովհետև ես բացատրեցի ինչ են նշանակում մկրտվել այնքան մարդիկ են լեզուներ են խոսում այսօր դրսում են աշխարի մեջ են ապրում են աշխարի նման նրանք մկրտված են ոչ դա պարկև է դա պարկև է մկրտվելուց հետո մկրտվածների մեջ այդ պարկևը շատ օգտակար է շատ կարևոր է ես ինքս լեզուներով խոսում եմ եւ փարկեմ տալիս տիրոջը այդ պարկևի համար մաջ պետք է մկրտվել սուրբ հոգով այսինքն միտքը այս է مكانալ տiroչ հոգու հետ մկրտվել նշանակում է ականալ տiroչ հոգու հետ ցու բուան ունենալ եւ այս ժամանակ այս ճարքը փառավոր է, է եւ կրակի մկրտությունը մեր առորյա նեղություններն են մեր առորյա դժվարություններն են պետրոսը բացատրում է որ մեր նեղությունները որով մենք անցնում ենք կորստական ոսկուց ավելի պատվական է թե պետ եւ այն փորձվում է կրակով։ Մեր փորձությունները որով մենք անցնում ենք ինչպես ոսկին հնոցի մեջ կերտվում է ինչքան շատ է ոսկին յոթնապատիկ անցնում է կրակով եւ ամեն անգամ կրակով անցնելով ինքը զտվում է մաքրվում է։ Այդտեղս մենք կրակի փորձությունները անցնելով զտվում ենք ու մաքրվում ենք։ Ոչ թե փորձություն, որ ես եմ շինել իմ գլխին, այլ փորձություն, որ Աստված է դուլ տալի։ Փորձություններ կա, որ մարդն է շինում իր գլխին։ Դրանք իր ցանկությունների պատճառով եղած փորձություններն են, եւ ով որ ցանկությունների պատճառով եղած փորձություններով է փորձվում, Թողչասի Աստված է ինձ փորձում։ Աստված չարបានով չի փորձում։ Ամեն։ Ուրեմն։ 3 մկրտություն։ Մատթեոս ավետարան գլուխ 28:19 եւ 20 խոսքեր։ Matthew 28:19-20։ Դրա համար գնացեք ողջ աշխարը աշակերտ արեք, մկրտեք հօր ворթու Եվ Սուրբ Հոգու անունով սովորեցրեք նրանց, որ որբիսի ամէն, որբիսի պահեն այն բոլոր patvirannerը, որ ես պատվիրեցի ձեզ։ Եվ ահա ես ձեզ հետ եմ մինչև աշխարի վերջը։ Եվ ես մեկ մկրտություն, հոր եւ որդու եւ Սուրբ Հոգու անունով։ Սա լինում է նրանց կանքում, ով, ով, ովքեր ուսուցանում են խոսքը, ովքեր գնում են խոսքով ովքեր ապրում են ըստ խոսքի, որովհետև Տերը ասաց. սովորեցրեք նրանց, որպիսի պահեն այն պատվիրանները, որ ես ձեզ սովորեցրի։ Հիմա շարնակենք առաջ, որովհետև մենք պիտի դառնանք բուն մեր թեմային։ Հետակրկիր բանը ասում ծիրոջ խոսքում, առաջի կորընդածից գլուխ 10-րդ խոսքում։ 1 Կորինթացիներ 10:2 Բոլորն ապկրտուեցին Մովսեսով ամպում եւ ծովում զարմանք է ցայլ էր մկարդցու Մկարդվեցին Մովսեսով Մովսեսով ինչու որովհետեւ Աստված պատվիրանը տալիս էր Մովսեսով Մովսեսը ասեց պիտի մտնենք այս ծովի միջով անցնենք եւ ժողովուրդը հավատած ժողովուրդ աստուն չեր տեսնում։ Ժողովուրդը Մովսեսին էր տեսնում։ Բայց գրված է Եբրայցիներ 11-ում հավատքով անցան կարմիր ծովով, որպես թե ցամաքով։ Հավատքով անցան։ Եվ ինչ եղան մկրտվեցին Մովսեսով ծովում Այսինքն հաղորդ եղան այդ ծովին, ծովի 안դունդին հաղորդ եղան։ Նորից ինչպես պատկվում են գալիս ենք այս խոսքին, մկրտություն նշանակում է հաղորդ լինել։ Նրանք հաղորդ եղան ծովի 안դունդին։ Ջերին։ Եվ հետո ամբողջ ժամանակ 40 տարի դերը ամբիսյունով եւ կրակի սյունով գնում էր նրանց հետ։ Անապատում Цերեկը ինչ է պետք, ժողովուրդ ջան։ Ամբ ամբ որտեվ անապատում արևը սարսափելի ձևով կիզում է։ Եվ ցերեկը տերը ամբի սունով էր տանում այդ ժողովրդին, որ արևը չկիզի։ Գիշերը ինչ է պետք։ Անապատում, որքանոր որ սաստիկ տաք է ցերեկով, նույնչապ սարնե ինչեւ անկամ սարնելու աստիճան ծուրտ է անապատուն ինչ է պետք գրակ աստված հոգում է տանում է ամպիսունով ծերեկը գիշերը գրակի սունով ալելուիա մեր աստծուն ինչ հոգատար ու փառավոր Տեր ունենք հիմա պիտի կարդանք գործ կառակելոց 19 Երկրորդ խոսքից մինչև 7-րդ խոսքերը։ Ակտ 19, verses 2-7։ Պողոսը գալիս է եւ գտնում է մի քանի աշակերտներ եւ նրանց հարց է տալիս։ Այն ժամանակ նա ասաց նրանց. Երբ հավատացիկ Սուրբ ոգին առաք հարց է տալիս։ Այստեղ էլ կարող են գտնում են մարտիկ, որ այս հարցը իրենց պիտի ուղվի։ Երբ հավանտացիր Սուրբ Օքին առար։ Իդեպ, այստեղ նախանձավորությունը շատ կարևոր է, ելներ։ Նախանձավորությունը շատ կարևոր է։ Շատերը լսում են, բայց նախանձավորություն չի առաջանում իրենց մեջ։ Մենք երկու ընտանիքով էինք ապաշխարում 74 թվականին, ես 15-16 տարեկան տղա էի։ Մեջ հարևանուհին, որ մեզ հետ միասին ընդունել էին հավatքը, Արավ Սուրբոհու պարքեվո եւ սկսեց խոսել լեզուներ։ Ես հիշում եմ իմ վիճակը։ Անքան նախանձավորություն կար մեջը։ Գնացի տուն այդ 기շեր աճկերս չփակեցի ասի Տեր ես հենց եմ ուզում այս բարքеве։ Բայց մարդիկան հետաքրքրված չեն։ Հետաքրքրվեեք։ Առաքյալը հարց տվեց։ Երբ հավատացիկ Սուրբ ոքին առաք, նրանք էլ պատասխանեցին։ Մենք չենք էլ լսել որ Սուրբ ոքի կա։ Չեն լսել։ Եվ նա ասաց նրանց Բայց ի՞նչ մկրտությամբ մկրտվեցիք։ Նրանք էլ պատասխանեցին Հովանեսի մկրտությամբ։ Մենք կարծեցինք Հովանեսը ինչով էր մկրտում՝ ջրով, ինչի՞ համար՝ մեղքերի թողության համար։ Այո։ Անժամանը փոխոս ասաց. Հովանես իրապես ջրով մկրտեց մեղքերի թողության համար։ Եվ ասաց Ժողովրդին՝ որ հավատան նրան, որ գալիս է Իրանից հետո, այսինքն Հիսուս Քրիստոսին։ Հովանեսը մկրտում էր ջրով եւ հորդորում էր ժողովրդին, որ հավատան Իրանից հետո հետո Եկողին։ Այսինքն կան Հիսուս Քրիստոսին։ Երբ նրանք լսեցին այս Հիմա նշեք հետեւյալ խոսքը։ Մկրտվեցին Տեր Հիսուսի անունով։ Մկրտվեցին Տեր հիսուսի անունով եւ երբ ողոսը ձերկը դրեց նրանց վրա սուրբ ոգին իջավ ամենքի վրա եւ սկսեցին խոսել օտար լեզուներ եւ մարգարիանալ սայլ ջրի մկրտություն է որը ոչ թե կոչվում է մկրտություն մեղքերի թողության համար այլ մկրտություն Տեր Հիսուսի անունով Մենք պատրաստվում ենք, մենք շատերս մկրտվել ենք այս մկրտությամբ Տեր Հիսուսի անունով։ Ջերի մեջ մտնելու ժամանակ մենք մկրտում ենք ասելով. մկրտում եմ Տեր Հիսուս Քրիստոսի անունով։ Մատթեոս ավետարան 3-րդ գլուխ 13-րդ խոսքում՝ Matthew 3:13 Աստուքն ոսկն ասում է երբ Հիսուս Գալիլիայից եկավ Օrdանան որպիսի մկրտվի Հովանեսից Հիսուս եկավ Օrdանան Հովանեսը անում էր մկրտություն Հովանես մկրտիչը Հիսուս եկավ Օrdանան որպիսի մկրտվի Հովանեսից Բայց Հովանեսը փորձում էր արգելել Հիսուսին ասելով Ես պետք է մկրտվեմ քեզանից եւ դու եկել ես ինձ մոտ Հովանեսը ճանաչում էր ով է Հիսուսը։ Եվ նրան ասում է՝ «Ես պիտի մկրտվեմ քեզանից։ Դու եկել ես ի մոտ»։ Հիմա լսեք։ «Բայց Հիսուս պատասխանեց նրան. Թույլ տուր հիմա, որպիսի այդպես մենք, որպիսի այդպես լինի, որովհետև այդ կատարելով մենք կկատարելու ենք արդարությունը»։ Եվ նա դուլտվեց։ Հարց. Հովանեսը մկրտում էր ինչով։ Ջերով, ինքի համար մեղքերի թողության համար։ Հիսուս մեղք ուներ։ Հիսուս կարիք ուներ մեղքերի թողության համար մկրտվեր։ Ուրեմն, ի՞նչ մկրտություն էր Հիսուսի մկրտությունը։ Ինչ մկրտություն էր Հիսուսի մկրտությունը։ Ինչով մկրտվեց Տեր Հիսուս։ Մենք կարդում ենք 2-րդ Կորինթացիս Առաջի գլուխ 9-րդ խոսքում 2 Corinthians 1:9 Պողոսը այսպես է գրում. Այո, մենք մահվան վճիրը մեր վրա կայացած པ་հեցինք, որպիսի ճապավին ենք մեզ հապա Աստուն, որ մեռելներին հարություն է տալիս։ Ես եկ ուշադիր։ Պողոսը իր Թիմով անկելի մեզ իրավիճակի մեջ որ հնարավոր էր որ իրենք այլևս ողջ չմնային մահանային այդտիսի կացություն էր բայց ասում է այդ կացության մեջ անգամ այդ ցանը կացության մեջ մենք մահվան վճիրը որ կայացրել էինք մկրտությունով այդ մահվան վճիրը մեր վրա կայացած պահեցինք որպիսի չվստահենք մեզ չապավինենք մեզ ապա Աստծուն, որը մեռելներին հարություն է տալիս։ Այստեղից առնում ենք միտք։ Տեր Հիսուսի մկրտությունը կոչում է մահվան վճիր կայացնելու մկրտություն։ Մահվան վճիր։ Հիսուսը վճիր էր կայացրել, որ ինքը պիտի մահանա համայն աշխարի մեղքերի համար եւ նա եկավ հորդանան եւ հորդանան գետում ընթունեց այդ մկրտությունը այս վճիրը որ մենք շատերս մկրտվածներս կայացրել ենք մենք վճիր են կայացրել ջուրը մեր կայացած վճրի ակտն է գործը ջուրը դես էք այստեղ մի մեջ բեր, մի մեջ բերոման Աբราհամը հավատաց աստուն եւ հետո ինչ ընթունեց, թլպատություն ընթունեց, ճիշտ է։ Տիրոջ խոսքը ռոմայացիների գրքում ասում է, Աբราհամը չթլպատվեց, հետո հավատաց, հավատաց, հետո ընթունեց թլպատությունը որպես նշան։ Այսինքն մենք մկրտում ենք հավատացալներին։ Ու այս մկրտությունը ինչ է մկրտությունը մահվան վճիր կայացրածների որոշման ակտն է ինչպես որ թլպատությունը որ Աբրահամ ցունեց ես ներ կարողանում եմ հաստցնեմ թղթերը օկնի մեզ թղթերը ճոքին ուսուսանի մեզ կայացրեցին մահվան վճիր ու ցած մկրտություն այդ տվում նաև Տեր Հիսուսի անունով մկրտությունը ու ողակի կապակցություն ունի Տեր Հիսուսի հารության հետ ողակի որովհետև եթե մեկը չի համահատում Տեր Հիսուսի հารությանը իր մկրտությունը պարապ է Կորինթոսի մեջ հայտնվել է այն մարդիկ, որոնք Մերելների հարություն վրայով հավատացաների մեջ կասկած էին դնում, անկամ ասում էին որ մերելների հարություն չկա։ Հիմա լսեք Պողոսը ինչ է ասում։ Առաջի Կորնթացի 15-րդ գլուխ 19-ը խոսքում։ Այլապես ինչ են անելու նրանք, որ մերելների համար մկրտվեցին։ Եթե մերելների հարություն չկա, ինչ են անելու, ինչ են անելու նրանք որոնք մերելների համար մկրտվեցին եթե մերենները բոլորովին հարություն չեն առնում այդ դեպքում ինչու նրանք մահվան համար մկրտվեցին այս մկրտությունը կոչվում է մկրտություն մահվան համար շատ վճռորոշ շատ կարևոր մկրտություն է մահվան համար մենք վճիռ ենք կայացնում մեր վրա մենք չենք խառնելու մեր, մեր մարմինը աշխարի հետ ինչպես աբราհամի թል պատվելը որ ես ես զատվում եմ իմ սերունդով ես չեմ խառնելու իմ մարմինը աշխարի հետ որովհետև ես գիտեմ մի ճշմարտություն որ աշխարը չգիտի որն է դա իմ Տերը մեռավ գրկերի աստծի համար թաղվեց գրկերի աստծի համար մեմատ Եվ երրորդ օրը հարուցու առավ գրքերի աստծի համեմատ։ Եվ ես այս մկրտությունը որ ընդունում եմ, որովհետև հավատում եմ, որ կամ մերելների հարություն։ On job got ever։ Բախսի դիշացնում է։ Նaik 30 խոսքում ինչի ասում ինքը։ Ինչու ենք մենք ամեն ժամանակ վտանգում մեր կյանքը որս շատ վտանգներով եರ անցնում Եդ ծովից վտանգներ ավազակներից վտանգներ դրսիններից վտանգներ սուտ եղբայրներից վտանգներ կառավարությունից վտանգներ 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 ու ասում է եթե մերելներ հարցում չեն առնում ինչ միտք ունի որ մենք ամեն օր վտանգում ենք մեր կյանքը ինչ միտք ունի 31 խոսքում ասում, ասում է վկայ եմ ելնելում այն partցանքը, որ ես ունեմ Տեր Հիսուս Քրիստոսի վրա, որ ես ամեն օր մեռնում եմ։ Մկրտածներ։ Որ մկրտվել եք 10 տարի առաջ, 5 տարի առաջ, 8 տարի առաջ, 40 տարի առաջ։ Մահوام վճիրը пахում եք ձեր վրա, թե ընդամենը ջուրը արвець ընդタミンը ջրի մեջ թաղվեցինք ուրեմն այս մկրտությունը կոճում է մահվան վճիր այս մկրտություն ընդունողները իրենց վրա վճիր են կայացնում ինչպես Տերիսուս վճիր կայացրած եկավ ինքը պիտի մեռնի եւ ինքը թաղվեց ջրի մեջ, մեջ, մեջ մկրտությունով Եվ ջրից դուրս գալու նշաներ որ ես կդրվեմ քերեզման եւ հարություն կառնամ երրորդ օրը Թողորնվի նրա անունը Ուצאնք միասին Ռոմայացիներ գլուխ 6 Հետևեք ինձ այդ առաջի խոսքից Romans chapter 6 beginning from verse 1։ Որո՞նք ինչ ասենք։ Արդյոք պիտի շառնակենք մեղքի մեջ մնալ, որ պիսի շնորհքը ավելանա։ Հարց։ Արդյոք մենք, որ ընդունել ենք Տերիսուս Քրիստոսին, կյանքով մեկ պիտի մնանք մեղքի մեջ։ Պատասխանն է։ Certainly not. Hayrenov շատ հզոր այդ խոսքը քավլիցի։ քավլիցի։ Չի կարող լինի այդպիսի բան։ Ինչպե՞ս կարող ենք մենք, որ մեռանք մեղքին, այլևս ապրենք նրա մեջ։ Մենք որ մեռանք մեղքին, այլևս ինչպե՞ս կարող ենք ապրենք նրա մեջ։ Կամ չգիտեք դուք, որ քանիներդ որ մկրտվեցիք Հիսուս Քրիստոսուն նրա մահվանը մկրտվեցիկ մկրտվեցիկ նրա մահվանը դรามար թաղվելով նրա հետ մկրտությունով մահվան մեջ որպես ինչպես Քրիստոս հարություն առավ մերելներից հոր աստծո բարքի համար Այդպես էլ մենք քայլենք կանքի նորոգության մեջ, ոչ թե այլևս մեղքի մեջ, այլ կանքի նորոգության մեջ։ Փարք ծiroչը։ Որովհետև եթե մենք կերպարանակից եղանք նրա մահվանը, այդ մկրտությունը ինքը ես կերպարանակից եմ լինում, հորդանանում Հազար ամյակներ առաջ իմ տերը մտավ ջրի մեջ եւ ընթունեց այդ մկրտությունը։ Կերպարանաց կեր եղավ մահին։ Ես էլ այդ մկրտությամ կերպարանաց եմ լինում Հիսուսի մահվանը։ Ինչու։ Կերպարանաց լինելով նրա մահվան նմանությամբ որպիսի կարողանամ նաև նմանակություն ունենալ նրա հարության մեջ կերպարանակից եմ լինում մահվանը որպիսի մասնակից լինեմ հարությանը փարք ծիրոճը իմանալով այս որ մեր հին մարտը նրա այդ խաչը բարձացավ որպիսի մեղքի մարմինը փչանա մեղքի մարմինը փչանա եւ դուք այլևս մեղքի ծառը չլինեք Ես կարող եմ իմ ጢրոջ վրա եղած հպարտության բարձանքով ասել մեղքի գերությունից ազատվել նշանակում է ամենագերագույն բանը կյանքում որովհետև մենք մեր զորությամբ այն անել չենք կարող որովհետև նա որ մեռավ այլևս ազատ է մեղքից նա որ մեռավ այլևս ազատ է մեղքից հիմա եթե մենք Քրիստոսի այդ մեռանքը Եթե մենք Քրիստոսի այդ մեռանք հավատում ենք, որ նաև նրա հետ պիտի ապրենք։ Գիտենալով այս, որ Քրիստոս հարություն առնելով մեռելներից այլևս չի մեռնում։ Քրիստոս այլևս չի մեռնում։ Փառք Քրիստոսին։ Ինքը դարձ մեկ անգամ մեղքի համար։ Մայց ինքը կենթանի է եւ ապրում է հավիտյան։ Ինքը կենթանի է Աստծո համար։ Ինքը այլևս ինքը մեռավ մեղքի համար եւ հիմա որ հարություն է առել, կենթանի է Աստծո համար։ Կենթանի է Աստծո համար, փառք լինի մեր ծիրոջը։ Դրա համար թող մեղքը չթակavorվի ձեր մահկանացու մարմինների վրա։ Չերո մկրտվածներ մի թողեք մեղքը այլևս թակavorի ձեր վրա։ Միթե մենք այստեղ եկածներս չենք հասկացել մեղքի ահավորությունը։ Միթե մենք այստեղ եկածներս չենք հասկացել ինչքան սարսափելի բան է մեղքի մեջ ապրելը։ Մենք եկել ենք որ պիսի մեղքից ազատվենք։ Մեղքը գող է, մեղքը անձ է շատերը մեղքի գործն են անում առանց հասկանալու որ իրենք առաջնորդվում են իրենց ինչ որ մեկը կա որ տանում է անելու դա։ Եվ դա մեղքի իշխանն է, սատանան։ Մեղքի իշխանը։ Բայց Հիսուս իր մահով եւ հարությունով մեղքի իշխանի զորությունը փչացրել է։ Փչացրել է։ Թող մեղքը չթակավորի ձեր պահանացում armenneri վրա որը պիտի հնազանդվեք նրա ցանկություններին եւ մի ներկայացրեք ձեր անդամները որպես անիրավության գործիքներ մեղքին մի ներկայացրեք եւ որ մեղքը գալիս է անմիջապես ձեր ողնոցը մի տվեք անմիջապես մի ասեք հո լիշքից վիզը սուտար պայքարեք նրա դեմ պայքարեք ոչ թե պայքարեք ձեր զորությունով պայքարեք սուրբ ոգու առած զորությունով Պայքարեք ጢրոջ հոգու կարողությունով։ ጢրոջ հոգին ձեզ կարող է արել որպիսի մեղքը չնստի ձեր գլխին, ապա մեղքը գտնվի ձեր ոգքերի տակ։ Հիսուսը այդպիսի կարողություն է տվել։ Սուրբ ոգին ունի այդպիսի ուժ եւ կարողություն։ Մի ներկայացրեք ձեր անձամանները որպես անօրինական գործիքներ մեղքին, ապա ներկայացրեք ձեր անձամանները որպես առնվական գործիքներ մեղքին հապա ներկայացրեք ձեր անդամները որպես կենթանի մերելներից եւ ձեր անդամները որպես արթալական գործիքներ աստծո մեղքը ձեր վրա իշխանություն պիտի չունենա սա եկեղեցու կարգավիճակն է մեղքը ձեր վրա այլևս իշխանություն պիտի չունենա որ եթե դուք օրենքի տակ չեք, ապա շնորհքի։ Փարք մեր տիրոջը։ Փարք մեր տիրոջը։ Մաքր թվացներին հետեւյալ հորդորը կա։ Ինչպես որ այդ մասին գրում է երկրորդ կորինթացի 4-րդ գլուխ 10-րդ խոսքից։ បացենք երկրորդ កូរិនթացis 4-րդ գլուխ 10-րդ խոսքից։ Իսպես է ասում հաստո խոսքը։ Ամեն ժամանակ մեր մարմիններում կրում ենք Տեր Հիսուսի մահը։ Մաքերտվացները ամեն ժամանակ ਐս են անում։ Ամեն ժամանակ, ամեն օր նրանք վեր են կենում։ Եվ մահ են կրում այս մահկանացում արմնում։ Մահ են կրում։ Ամեն Ամ ժամանակ Հիսուսի մահն են կրում մեր մարմիններում, որբիսի Հիսուսի կյանքն է Երեւա մեր մարմիններում։ Մենք որ ողջ ենք, ամեն ժամանակ մատնվում ենք մահին։ Այդ մկրտության խորութ այս է։ Ես այս մկրտությամբ մատնվում եմ մահին։ Մատնվում եմ մահին։ Մահանում եմ իմ անձը մահին, Հիսուսի մահին։ Ոչ թե այն մահին, որը կործանում է, այլ այն մահին, որը ապրեցնում է։ Մահնվում եմ մահին, հանուն Հիսուսի, որբիսի Հիսուսի կյանքն է երևա մեր մահկանացու մարմնին, մարմնում։ Եվ ուրեմն մահը գործում է մեր մեջ, եւ կյանքը գործում է։ Ձեր մեջ։ Ուզում եք կողքիների համար պիտանի լինեք։ Ուզում եք ձեր մտերիմները բարեկամները նայեն ձեր վրա ու ապաշխարեն։ Մահ գրեք, մահ։ Աին որ կայացրել եք այդ մկրտությամբ, այդ մկրտության հաստատությունը պահեք զեզանոм։ Պահեք զեզանոм։ Կողոսացիս երրորդ գլուխ 11-ից 13 խոսքեր։ Colossians chapter 2 verses 11 through 13։ Նրանում դուք նույնպես թልպատվեցիք անձեռագործ թልպատությունով։ Քանի՞ս էս գիտենք թልպատություն ինչ է նշանակում։ Թልպատություն նշանակում է կտրվել։ Կտրվել։ Իսրայելի ворթիկ մարմնի վրա ընթանում էին թልպատություն, բայց սրտերը մնում էր անթልпат, անթልпат։ Այդպես ուղեցիր խոսքը Ստեփանոսը երբ գործկառակելոց 7-րդ գլխում քարոզեց հрьяաներին հрьяքահանայ պետերին ամբողջ բազմության ասեց դուք ամեն ժամանակ սրտով եւ ականջով անթլպատ ժողովուրդ եք բայց այստեղ ծիրոջ խոսքն ասում է մենք թլպատվել ենք անձեռագործ թլպատությամբ ի՞նչ է նշանակում անձեռագործ without hands այսինքն մարդու ձեռքով չենք թլպատվել Նրանք այդ թልփատությունը ընդունեին մարդու ձեռքով։ Դուք մկրտվեցիք անձերագործ թልփատությունով ձեր վրայից հանելով մեղքի մարմինը Քրիստոսի թልփատությունով։ Թաղվելով նրա այդ մկրտությունով եւ հարություն առնելով նրա այդ հավատքի միջոցով Աստծո Գործելակերպով, ով հարություն տվեց նրան մերելներից։ Եվ դուք, որ Մերացեք ձեր հանցանքերում եւ ձեր մարմնի անթልパտությունում ինքը Ձեզ կընդհանացրեց նրա հետ մեկտեղ ներելով ձեր հանցանքները թաղվելով նրա հետ մկրտությամբ թաղվելով նրա հետ մկրտությամբ հանցանքների համար մեղքերի համար մարմնի համար մարմնի համար Եղբայրներ քույրեր սովորեք Սուրբ Հոգու զորությամբ ճանել այնինչ ուզում է Ձեր Մարմինը Պետրոսը գրում է այսպես Աղաչում եմ ձեզ պանդուխտների ու օտարականների պես փախեք մարմնավոր ցանկություններից որոնք կռիմ են տալիս ձեր անձի դեմ Դուք ներսում ཐանկագին հոգի ունեք մի ծախեք ձեր հոգին մարմնի բաներով Մենք որ եկել ենք այստեղ, հասկացել ենք մի բան՝ մարմնում շահ չկա, շահ չկա։ Ամենապատվական մարմինն էլ ոչինչ բան է, մի՛ པարծեցեք մարմնով, մի՛ པարծեցեք մարմնով։ Նա որ կպարծենա, թող Տերով պարծենա։ Փառք պար Հիսուսին։ Նույն օրոք մարտիկ անցան ջրեղեղով։ Յուդա նրանց համար եղավ մահ։ Իսرائیի համար եւ իր հետ նաեւ յոթի համար եղավ ի՞նչ կանք։ Հիմա Պետրոսը իր առաջի Պետրոսի 2-րդ գլուխ 21 խոսքում ասում է. նաեւ սրա հակապատկերը կա։ Այդ վերեգում ինքը խոսում է։ Այդ նոյի օրերում ջերով անցածների մասին ու ասում է դրա հապկապատկերը կա որ հիմա փրկում է եւ նշում է բառը մկրտությունը մկրտությունը ոչ թե մարմնի վրայի կեղտը հեռացնելով ապա խղճմտանկի բարի վկայություն լսեք ձեր խղճին խնդրում եմ ձեզ լսեք ձեր խղճին Եբսեր խիղճն ասում է սխալ է լսեք նրան Ամենա զորավոր կերպը որով Աստված խոսում է մեր հետ դամեր խիղճն է Ուշադրություն դարձրեք Մենք հաճախ ասում ենք Երանի Աստված խոսեր Երանի մեջ ձայնը լսեի ամբողջ օրը ամբողջ օրը կանանցին որոնց իրենց խիղճն ասում է սխալ է դա սխալ է դա սխալ է դա Չի դինքը սխալ է դա, Չի թինքը սխալ է։ Կեղծիկը սխալ է։ Ֆրադանելը սխալ է։ Անիցվածով փող աշխատելը սխալ է։ Մի բանկո մեջ ասում է սխալ է։ Երանի նրան, ով կդառնա ու կհասկանա, Աստված իմ խղճմտանկով խոսում է իմ հետ։ Ամեն օր նա խոսում է ոհ հետ։ Ամեն օր։ Բայց շատերը ինչպես ողոցներ գրում։ Խանձում են այն ինչպես մեկը վերցնում է շիկացած երկաթը եւ դրանով խանձում է այդպես շատերը խանձում են իրենց խղճմտանկը։ Մի իղմայր այսպես էր ասում։ Ասմեր շատերը ջուր են մտնում որպես 4 մեгаվոր ու ջրից դուս են գալի որպես 2 տած մեгаվոր։ Սա того այսպես չլինի։ Եթե դու պիտի դեր ծառայես մեղքին, մի արի մակրտվելու։ Միցք չունի։ Այդ մակրտությունը քեզ բան չի ани։ Այդ մակրտությունը քեզ բան չի ани, ինչպես բան չի ани այն մարդուն, որը անում է իր մարմնի ու զածը, բայց խոսում է լեզուներ։ Օ, քուչկա։ Կարիվկա, նագանս, հակառակություն։ Եղբոր դեմ բան ունի։ Ո՞նց լեզուները աղոթում։ Ինչ օգուտ։ Ինչ օգուտ։ Ինչ օգուտ, եթե դու պիտի ելնես ու նորից մարմինդ քես կապի ու տանի անելու իր ու զածը։ Ինչ օգուտ ունի այդ ջուրը, որի մեջ դու մտնելու ես այդ օրը, ասեմ բացարձակապես։ Ոչ մի օգուտ։ Յուդա, մեր մարմնի կեղտը չի վերցնում այդ մկրտությամբ։ Յուդա հակապատկերն է այն բանի։ Այսինքն նրանք դատապարտվեցին ջրերով, բայց Նոյը փրկվեց ջրերից։ Փրկվեց։ Նոյը մկարտվեց այդ ջրերում։ Նրանք դատապարտվեցին այդ ջրերում։ Չընտունես դատապարտության մկրտություն։ Ընտունիր կյանքի մկրտություն։ Ամեն որս կարաքելոցում մի դեպք կա որ գրված է 8-րդ գլուխ 13 խոսքից միջև 21 քանի որ թեման լայն է իմ ժամանակներ շատ սուղ է ես պիտի արագ անցնեմ այդ բաների վրայով գրված է որ ֆիլիպոսը եկավ սամարացիների մի քաղաք ու սկսեց այնտեղ քարոզել եւ շատերը հավատացին եւ որոնք որ հավատում էին մկրտվում էին եւ դրանց մեջ կար մի մարդ մոգ էր ինքը մոգ կախարդ Մոգեր Սիմոն էր իր անունը։ Եվ այս Սիմոնն էլ, որ ժողովրդի մեջ մինչև Ֆիլիպոսի գալը մեծ հաշկներ էր անում, բայց գրված է, երբ Ֆիլիպոս խոսեց, ժողովուրդը թողեց այդ Մոգին ու սկսեց լսել Ֆիլիպոսին։ Եվ ասում են Մոգն էլ երբ լսեց, մակարտվեց։ Մակարտվեց։ Բայց ի՞նչ էր Մոգի մակրտությունը։ Կեղծ մակրտությունն է որտեղ պատմության մեջ շարունակության մեջ գրված է երբ որ առաքյալները եկան ფილიպիի ձեռքով այդ բանը չէլ լինում գրված չի Թեկոս ფილიպիի ձեռքով շատ մեծ հաշկներ են լինում բայց գիտես ինչու ինքը չի գրում որ որևէ մեկի վրա ձեռք դրած որ առնեն Սուրբ ոգին բայց գրված է երբ որ առաքյալները եկան Պետրոսն է նրանց այդ ձեռք դրած ու ժողովուրդ առնում էին Սուրբ ոգին Եվ երբ Սիմոն մոգը տեսավ դա, հանեց գումար եւ ասեց առեք այդ գումարը, ինձ ել տվեք այդ պարկեւը, որ ես ել ում վրա ձեռք դնեմ նա առնի Սուրբոքին։ Եվ Պետրոսն ասեց, քո փողը քո կո հետ կորչվում է։ Ես տեսնում եմ քո սիրտը կապանքի ու կեղծիքի մեջ։ Ապաշխարիր, իծ է թե Աստված քեզ ների։ Այսինքն ի՞նչ էր արել Ֆիլիպը։ Սղալ մկրտուց մաց ֆիլիպի հանցանքներ ոչ ես այնքան մարտ եմ մկրտել որ այսուր հիսուսի հետ չեն նրանց մեղքին վրա է ոչ նրանց կեղծիքը իրենց վրա է ես ամեն մկրտողին ասել եմ եթե դու այս մկրտությունից հետո գնաս ու անես կո մարմնի ու մտքի ուզածը ես քո արյունից անպարտեմ որտեվ ես քեզ ոmem բան ճշգրտությամբ սովորեցրի ինչպես որ այս պարագայում էր Փարք ծիրոճը նաև գորս քարակելոց 8-րդ գլուխ 35-ից 38 խոսքերում գարթում ենք ինչպես Ֆիլիպը մակրտեց Կանդակա Թագուհու Գանձապետին Կանդակա Թագուհու Գանձապետին մի մեծ անznavorություն Պատմությունը դուք հետո կկարդաք, գրված է, որ ինքը քարքով գնում էր։ Սուրբ ոգին ասեց Ֆիլիպին. մոտեցիր ու բարձացիր այ, ու խոսիր այդ քարքի վրա գնացողի հետ։ Եվ երբ Ֆիլիպոսը խոսեց, ես Ֆիլիպը ասում եմ, 1-1 անգլերեն տարբերություն չկա։ Ասում է, երբոր մոտեցավ քարտում էր Եսայա մարգարից այնտեղը, որ նա ինչպես մի մունջ ոչխար եւ ինչպես մի մունջ մաքի գնում էր իջ խոզողների առաջ եւ մορթվելու համար եւ իր բերանը չբացավ եւ չխոսեց եւ երբ ֆիլիպոսը մոտեցավ նրան հարց տվեց Կարթացած դասկանում ես մարտնասեց չէ որտեղից եթե մեկը ինչ չբացատրի եթե մեկը ինչ չբացատրի ուրեմն կարեւոր է որ մարտիքան եկեղեցի ու բացատրություն լսեն առաջնորդներից խոսքի ուսուցանողներից դա կարեւոր է Եվ ասում է Ֆիլիպը հราวիրեց նրան կարքի մեջ։ Ներողություն, կանդակայի Թագու այդ Գանձապետը հราวիրեց Ֆիլիպին կարքի մեջ, եւ Ֆիլիպը նստեց ու սկսեց մեկ առ մեկ բացատրել թե ում մասին է խոսում մարգարեն։ Եվ ասում է, երբ գալիս էին, տեսան ջուր։ Եվ Թագու Գանձապետ ասաց. ջուր, ահա ջուր։ Հիմա ի՞նչն է ինձ արկելուն, որ ես մկրտվեմ։ Այսինքն նայնպես խոսեց որ այս մարտը ընդամենը մի քանի ժամում որոշում կայացրեց հաջող մարտի տարիներով չեն կարողանう որոշում կայացնել այս մարտ ասեց հիմա ինձ արկելող բան կա Ֆիլիպը նրան պատասխանեց եթե հավատում ես արկելող բան են, չկա եւ ասում է հրամայեց որ կարկ կանգնի եւ իջան ու ջերի մեջ մակրտեց նրան Տեր Հիսուսի անունով եւ ասում է Տիրոջ օկինաբշտակեց Ֆիլիպոսին։ Իսկ Գանզապետը գնում էր ուրախությունով։ Ես հավատացած եմ, դա եղավ Եթովպիայի առաքյալ այդ մարդը։ Գնաց Եթովպիա։ Եվ ոmenքին կարոզեց Հիսուս Քրիստոսի մասին։ Չդոփեց տեղում։ Եվ մենք ի կարթում ենք նաև պատմությունը Գորգ քարակելոց 10-րդ գլուխ 48-ում ինչպես է Պետրոսը մկրտում Կորնելոսի տունը։ Ուկայստեղերը կարող եք նշեք եւ հետո կընդtorchեք։ Երբ որ Սուրբ ոգինի ճավ ու նրանք առան Սուրբ ոգին Պետրոսն ասեց հիմա կարող է մեկը արքելի որ սրանք ջրով մկրտվեն։ Այսինքն մենք այս այս նշված օրինակներից հետեւյալն ենք հասկանում։ Եթե սրտիտ մեջ ունես հաստատ որոշում որ դու այսուհետ ծառայելու ես Տեր Հիսուսին մի ուշացրուքո մկրտությունը մի ուշացրուքո մկրտությունը եւ գործկառակելոս 16-րդ գլուխ 33 խոսքում այն պատմությունը որ շատերս գիտենք որ երբոր Պողոսին ու շիրային բռնեցին ու ծեծեցին ու դրին բանդ։ Գրված են նրանք երկում ու փառաբանում էին աստուն։ Եվ Աստված շարժեց այդ վայրը։ Եվ բանդապետը ուզում էր ինքնասպան դիներ։ Պողոսն առնած։ նա Անցի դրա ձերկդ մի բարձացրու, որովհետև մենք բոլորս այստեղ ենք։ Եվ նա եկավ։ Եվ անկնելով առաքյալների ոդքերի մոտ ասեց՝ «Ինչ անեմ, մարտիկ եղբայրներ»։ Առաքյալներն ասին՝ առակյա� «Ապաշխարի» ու դարձի Տեր Հիսուս Քրիստոսին։ Եվ ասում են, «Ա վերցրես նրանց վերքերը, լվաց, տարաբիրտուն, կերակրեց նրանց եւ այդ նույն դիշեր, ողոսը, բանդապետին ու իր ամբողջ ընտանիքին մկրտեց Տեր Հիսուսի անունով»։ Ես համոզված եմ, այս մկրտության խորուրդը շատ ավելի լայնացավալ է։ Բայց որքանով որ Աստված տվեց ինձ հասկանալու, որքանով որ Աստված տվել է ինձ, որ ես իմ կյանքում կիրառեմ ժեսու է λε մորդորո եթե կան այստեղ որ մկրտված չեն ջրով բայց որոշում ունեն որ այսուհետ ծառայելու են միայն Տեր Հիսուսին մենք որոշել ենք մյուս ամսվա 19-ին մենք ունենալու ենք ջրի մկրտություն ովքեր որ կուզեն կարող են մասնակցել են. խոնարենք մեր գլուխներ աղոթելու համար